Ծաղկաձորում կվադրոցիկլի վթարի հետևանքով մահացած աղջիկները սովորում էին Երևանի թիվ 29 ավագ դպրոցում, այդ օրը դասղեկի հետ էքսկուրսիա էին գնացել։ Մահացած աղջիկներից մեկի անունը Ալեքսանդրա է, նրա լուսանկարները տարածվել են համացանցում։ News.am-ի տեղեկություններով դասարանի հետ նաև ծնողներ են եղել, դեպքը տեղի է ունեցել եկեղեցու մոտակայքում, 10-րդ դասարանում սովորող 4 աշակերտ որոշել են կվադրացիկլ նստել, ղեկին ինստրուկտորն է եղել։ Դեպքին ականատես ծնողները սոցցանցերում գրել են, որ ինստրուկտորը գերազանցել է արագությունն, ինչի հետևանքով կվադրոցիկլը կողաշրջվել է, վթարից հետո վարորդը դիմել է փախուստի։ Հիշեցնենք, մայիսի 24-ին ժամը 11:30-ի սահմաններում Ծաղկաձորի Հարությունյան փողոցում տեղի էր ունեցել քառանիվի ինքնավթար։ Չորս ուղևորները տեղափոխվել են Հրազդան բժշկական կենտրոն, որտեղից ահազանգ է ստացվել ներքին գործերի նախարարության ոստիկանություն։ Բժշկական կենտրոն տեղափոխված չորս անձանցից երկուսը 2009 թվականի ծնված աղջիկներ մահացել են։ Քննչական կոմիտեից հայտնել են, որ քառանիվի կողաշրջման դեպքի առթիվ նախաձեռնվել է քրեական վարույթ հանցագործության համար, որը կատարվել է հարբած ոչ սթափ վիճակում կամ համապատասխան տրանսպորտային միջոց վարելու իրավունք չունեցող անձի կողմից, մեկ անձ ձերբակալվել է։